Աղոթքը հոգու կենդանության նշանն է, հա? Ինչպես մարմնի կենդանության նշանը շնչառությունն է, եթե մարդ շնչում է, ուրեմն իմանում ես, որ սիրտը աշխատում է, որ ինքը փորձենք խոսել աղոթքի օգտակարության մասին։ Աղոթքը հոգու կենդանության նշանն է, հա? Ինչպես մարմնի կենդանության նշանը շնչառությունն է, եթե մարդ շնչում է, ուրեմն իմանում ես, որ սիրտը աշխատում է, որ ինքը կա, ապրում է, գոյություն ունի, այդպես հոգին պետք է շնչի աղոթքով, հա? Եթե մարդու հոգին չի աղոթում, ուրեմն կարծես մեռած լինի։ Հիմա բայց շատ անգամ մենք միշտ չէ որ զգում ենք մեր շրջառությունը, չէ՞։ Կամ միշտ չէ որ մտածում ենք որ վայ շնչեմ որ չմեռնեն, հա? Կարծես մեր մեջ դրած լինի այդ շնչառության համակարգը, որ մենք շնչում ենք ինքնաբերաբար։ Եվ մեր բերանը փակեն, մեր շնչառությունը կտրվի, այն ժամանակ կհասկանանք եւ գիտակցում ենք, թե ինչ ծանր է չշնչելը, խեղդվում ենք, չէ՞։ Կամ որ ջրի տակ մենք հայտնվում ենք, մի րոպեից ավել չենք կարողանում դիմանալ, որտեղ խեղդվում ենք։ Շնչառության կարևորությունը մենք զգում ենք, երբ որ չենք շնչում։ Հիմա փորձեմ զուգահեռ անցկացնել։ Զուգահեռ ինչ ասել է։ Զուգահեռ անցկացնել։ Հա։ Ճիշտ այդպես էլ մենք պետք է շնչառության նման սովորենք աղոթել։ Մեր միտքը, մեր սիրտը պետք է սիրի աղոթել։ Եվ մեր համար այդ աղոթելու երևույթը դառնա բնական երևույթ, բնական հոգեվիճակ։ Շունչ ենք հաշում Տիրոջ անունը տանք մտքով սրտով, հա, Տեր Հիսուս Քրիստոս, որ միից մեղավորիս։ Եվ մեզ համար դառնա բնական վիճակ, աղոթքի վիճակ, հա, տանը նստելիս, ճանապարհը գնելիս, քնելիս, արթնանելիս, ճաշակելիս։ Այդ ժամ, բայց հնարավոր է որ մենք չզգանք էլ ընդհանրապես աղոթքը, հա, որտեղ մեր բնական վիճակն է այդ աղոթքը, իսկ քո բնական վիճակը շատ անգամ դու չես էլ զգում։ Եվ ցավոք սրտի մենք այդ բնական վիճակից երբեմն դուրս ենք գալիս, հա, ընկնում ենք գայթակղությունների, հուսահատությունների մեջ, ոնց որ մարդը խեղդվի։ Ճիշտ այդպես էլ աղոթքը երբ որ դադարում է, մենք սկսում ենք խեղդվել, հա, իսկ խեղդվող մարդն ինչ է, վերաթռնում ամբողջ ուժը գործադրում է, որ շունչ քաշի։ Ճիշտ այդպես էլ երբ որ մենք աղոթական այս վիճակից դուրս ենք գալիս, խուճապի մեջ ենք հայտնվում եւ վազում ենք աղոթքի, հա, այն ժամանակ այլ լավ ենք հասկանում աղոթքի կարևորությունը, անհրաժեշտությունը։ Ուրեմն շատ կարևոր է աղոթքի սովորություն ձեռք բերել։ Ոչինչ, թող շատ անգամ միգուցե գիտակցված չլինի այդ աղոթքը, միգուցե ամբողջովին ջերմերանդորեն չլինի, խորոց սրտի չլինի, ինչպես նարեկացումը, բայց որ աղոթքը կա, դա շատ լավ է։ Դա հոգու շնչառության, հոգու կենդանության նշան է։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, օրինակ, ասում է, տեսեք, ասում է, երբեմն պատահում է, որ մեղավոր մարդիկ բարի գործեր են կատարում։ Ասում են, թե մեղքեր են գործում, եւ թե բարի գործեր են կատարում։ Ասում են, ինչու է այդպես։ Ասում են, դուք հիշեք, ասում են, որ այդ բարի գործերը մեղավոր մարդկանց շատ են օգնում։ Ինչու են օգնում։ Որտեղ եթե մարդը միայն մեղքեր գործի, բարի գործեր չկատարի, ապա սատանայի անդունդում, ճիրաններում կհայտնվի, գեհենի ամբողջովին խավարի մեջ կլինի։ Եթե ոչ մի բարի գործ չկա, եւ ամբողջովին մեղքեր ու չարիքներ են, ապա սատանայի կեր է։
Սատանին հանձնվում է ամբողջովին, բայց այդ բարի գործերը թույլ չեն տալիս սատանային իր վրա իշխանություն ունենալ, պահում են նրան այդ բարի գործերը, պահպանում են նրան այդ բարի գործերը։ Մի հետաքրքիր պատմություն հիշեցի, ձեզ պատմեմ։ Մի ավազակապետ է լինում, որ սովորություն է ունենում, միշտ Աստվածածնին աղոթում էր։ Ամեն առավոտ արթնանում էր, ասում էր անկանիմ առաջի քո սուրբ Աստվածածին եւ աղաչում գզանարած կույսդ բարեխոսիա վասնանձած մյոց եւ աղաչիաս միացին որդիդ փրկելս մեզի փորձցենե եւ համենայն վտանգից միած։ Աստվածածնի էս աղոթքները ամեն առավոտ ուտանում, հետո գնում էր մարդ է սպանում, գողություն էր անում, թալանում էր, բայց սովորություն ուներ։ Այս աղոթքն անում էր, չէ՞, մեզ թվում է թե կեղծավոր է այս մարդը, չէ՞, բայց ինքը անկեղծ սրտով աղոթում էր։ Այնպես է պատահում, որ այս ավազակախումբի ձեռքն ընկնում է մի քահանա։ Քահանային կանչում են, բերում են ավազակապետի առջև, այս քահանան ասում է ես ձեզ խորհուրդ եւ աստվածային պատգամ ունեմ հայտնելու, ավազակապետին է ասում։ Ասում է ինչ պատգամ ունեք աստվածային հայտնելու, ասում է կհայտնեմ միայն այն դեպքում, երբ որ ձեր ամբողջ ավազակախումբը ներկա լինի, որևէ մեկը բացակա չպետք է լինի։ Ավազակապետը ավելի վախենում էր, ինչ աստվածային պատգամ ունի հայտնելու, եւ ամբողջ ավազակախումբը գալիս է ներկա է լինում, ասում է բոլորը ներկա են, ասում է այո, ասում է չէ, ասում է այն դռնապանին էլ բերեք։ Դռնապանը ասում է այն դռան մոտ կանգնած, ասում է նրան էլ բերեք։ Դու չի կարողանում դռնապանը գալ, ձեռքերից բռնած բերում են։ Որ բերում են, ասում է հանուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի քահանան ասում, հիմա ես քեզ հրամայում եմ, դու ասա, ով ես։ Դե ասում է ես չարի գործակից եմ, ասում է։ Չար մարդ եմ, ասում է, եկել եմ, որ ավազակապետին սպանեմ։ Բայց ամեն առավոտ ասում է, աղոթում Աստվածածնին, ասում է, հենց աղոթում է, ես դռնից չեմ կարող մոտ գամ, ասում է։ Քանի ինչքան ժամանակ ասում է, ես դռնից մոտ չեմ կարող գամ, ասում է, որտեվ Աստվածածնին աղոթում է, ասում է, ես չեմ կարողանում մոտենալ իրեն սպանել։ Աստվածածնի աղոթքը իրեն պահպանում, ասում, Աստվածածինը պահում է իրեն, ասում, աղոթում է։ Երբ որ ավազակապետը լսում է այսի, ընկնում է քահանայի ոտքերը, արտասուքներ ու ներողություն է խնդրում։ Ասում է ուրեմն այսքանով հանդերձ Աստվածածինը ինձ պահել, ասում է, այս իրեն որ աղոթում էի։ Ու հրաժարվում է, ամբողջ ավազակախումբը հրաժարվում են ու ամբողջ իրենց գործած մեղքերի համար զղջում են, խոստովանում են եւ ապաշխարում են։ Սա հայելի վարույց ժողովածոից է վերցրած այս օրինակը, շատ հետաքրքիր օրինակ է, որ աղոթքը շատ պահպանում է։ Եվ ավազակապետը զղջած դարձի եկավ, չէ՞։ Մեծ ցավ ապրեց իր կատարածների համար։ Ինչպես վստահանա, որ Աստված իրեն ներել է։ Շատ կարևոր հարց։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որպեսզի եթե ուզում ենք վստահանալ, որ Աստված մեզ ներել է, ապա պետք է ամբողջովին ապաշխարենք։ Ամեն մեղք իր ապաշխարություն։ Պակային է։ Ամեն մեղք իր ապաշխարություն ունի, հա։ Օրինակ, եթե մենք խիստ վիրավորել ենք, հա, եւ իրանք ինչ ասեմ, անեցքի հավասար վիրավորանք ենք տվել, եւ պետք է հաշտվենք ուրեմն իր հետ, գնանք արտասուքներով ծնկոց ներողություն խնդրենք, ինչու, որովհետեւ իր հոգին դառնացած է, ինչ անել մենք զղջանք, ցավ ապրենք, չգնանք, չհաշտվենք ավետանում ինչ ասում, եթե ող ու թշնամություն ունես ընկերոջդ հետ, եղբորդ հետ, գնա հաշտվիր նոր արի քո պատարակները։ Եթե գողացել ենք ինչ-որ մի բան, ասում, պետք է փոխհատուցենք, ասում, գողացվածը, որպեսզի վստահանանք, որ Աստված մեզ ներել է։ Եթե շնացել ենք, ապա ծոմ, պահ, գաղոտ պետք է անենք, ապաշխարենք։
պահքով, արտասուքով, ապաշխարությամբ պետք է փոխհատուցենք մեր մեղքերը։ Երբ որ մենք կատարելապես ամբողջովին ապաշխարենք մեր գործած մեղքերի հանրան, այն ժամանակ իրապես կզգանք, որ Աստված մեզ ներեց, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Բայց ցավոք սրտի մենք ամբողջովին չէ, որ ապաշխարում ենք, եւ այդ ներման զգացումը կիսատամանում։ Ինչու՞։ Եվ ընդհանրապես ապահովությունն էլ է քրիստոնեական կյանքի կիսատ լինում, որտեվ մենք ինքներս էլ վստահ չենք, որ մենք ամբողջովին կտրվել ենք մեղքից։ Եթե ամբողջովին չենք ապաշխարում, կիսատ ենք թողում մեր ապաշխարությունը, զգացում է, որ մենք ամբողջովին չենք դուրս եկել մեղքից։ Թե ապաշխարությունն է կիսատ, թե զղջումն է կիսատ, թե խոստովանությունն է կարծես կիսատ լինում, այսինքն կիսատ վիճակ է էլի։ Ուստի պետք է ամբողջովին ապաշխարենք, որպեսզի զգանք, որ Աստված մեզ ներեց։ Սա իրական ապաշխարությունն է։ Եվ իրապես Աստված ներման է արժանացնում։ Եվ շատ կարևոր է, գիտեք, ապաշխարությունը շատ, որտեվ եթե այստեղ ապաշխարում ենք, ապա հանդերձյալ հավետյանական կյանքում մենք ներման ենք արժանում։ Մի հատ չարագործ է լինում, որ բազմաթիվ մեղքեր է ունենում, քահանան լսում է, տեսում է ծանր է մեղքեր, ասում է հանձր կառնես, ասում է վաղը եկեղեցում բոլոր ժողովրդի առջև, ամբողջ ժողովրդի առջև քո մեղքերը բոլորի առջև բարձրաձայն խոստովանես։ Ասում է ես քո մեղքերի թողությամբ ապաշխար սա եմ տեսնում։ Առանց ամոթի բոլորի առջև խոստովանես քո մեղքերը։ Ասում այո, հանձանք առնեմ։ Ես ուզում եմ մեղքերի թողություն գտնեմ։ Ու մյուս օրը եկեղեցի են բերում ժողովուրդը լիքը ու քահանան էլ խորանից ավելի սաստկացնում է, ավելի խստացնում է այս իրավիճակը, որպեսզի ամբողջովին զղջա եւ ապաշխարի։ Խորանից ասում է բերեք դատապարտյալին։ Ու այս մեղավորին էլ ձեռքերը, ոտքերը բռնած, կապած բերում են։ Ինքն էլ գիտի գնում արդեն մահվան դատապարտյալ։ Ու բարձրաձայն քահանան ասում է հիմա դու ասա ինչ հանցանքներ ես գործել ու արտասուքներով բարձրաձայն աղաղակելով իր բոլոր մեղքերն ասում է սրտի զղջումով բոլորի առջև եկեղեցու մեջ հենց կատարյալ ապաշխարություն ու զղջում ու երբ որ վերջ անցնում այդ բոլորը մի հատ պարզատես վանական է լինում եկեղեցու մեջ մոտենում այդ եղբորը ու քահանային ասում է, գիտեք, ասում է, ես տեսա երկնքում, ասում է, քո մեղքերի գիրը։ Ասում է, որ դու ասեցիր, վերջացրեցիր, ասում է, տեսա, թե ինչպես հրեշտակը պատռեց, ասում է, քո մեղքերի գիրը, տեղում, ասում է, ու վերացրեց։ Ուրեմն, տես ինչ կատարյալ հրաժարում էր մեղքից, ինչ կատարյալ զղջում էր, ինչ կատարյալ խոստովանություն էր, որ ամբողջովին վերացավ մեղքը։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է 3 մասից է ապաշխարությունը բաղկացած՝ սրտի զղջում, բեանի խոստովանություն, ապաշխարություն գործով։ Եթե մեղք են գործում, ապա պետք է զղջանք, բեանով խոստովանանք եւ ապաշխարենք։ Սա որոշակի ընթացք է։ Մեր ամբողջ կյանքն է մեր ապաշխարությունը։ Բայց ասում է կատարյալ զղջում կա, որ այս 3-ը միասին կատարվում է։ Ասում է ինչպես այն անորակ կին, ասում է, որ եկել էր Տիրոջ ոտքերն ընկել։ Արտասվում էր հորդառատ։ Չգիտեր ինչպես իր մեղքերը խոստովանել, մազերով սրբում էր Տիրոջ ոտքերը, օծ անուշ յուղով օծում էր, եւ Քրիստոս անմիջապես ասեց. թողնված լինեն քեզ քո մեղքերը։ Դա ինչ է նշանակում, որ կատարյալ է նրա զղջումը, թե զղջաց, թե խոստովանեց, անուշահոտ յուղով օծեց, ապաշխարեց ամբողջովին ու տեղում ներման արժանացավ։ Այս է կատարյալ ապաշխարությունը։ Նույնպես Աջակողմյան ավազակը ասում են։ Աջակողմյան ավազակը ինչ ասեց։
մենք նույն մեղքն ենք մարդասպան ենք ասում, մենք արժանի ենք մեր մեղքերի համար պատժվելու, բայց սա որևէ մեղք չի գործել, այսինքն ինքն իր մեղքերը խոստովանեց եւ Տիրոջը դիմեց, ասեց Տեր հիշի ինձ եւ կաս քո արքայությամբ եւ խաչի վրա չարչարվում էր, ապաշխարում էր իր մեղքերի համար, հա պատիժներ կրում։ Եվ տեղում Քրիստոս ասեց ինձ հետ կլինես այսօր դրախտում։ Այսինքն թե զղջաց, թե խոստովանած եւ թե ապաշխարեց եւ տեղում ներման արժանացավ Քրիստոսից։ Եվ Քրիստոս ասեց այսօր ինձ հետ կլինես դրախտում։ Եվ այսպես կատարյալ զղջումով խոստովանությամբ ապաշխարությամբ մենք դուրս ենք գալիս մեղքից։ Ահռելի թեթևություն ենք զգում եւ վստահ ենք, որ Աստված մեզ ներեց։ Դու չես կարող կասկածել, էլի։ Այս զղջումից ապաշխարություն հետո կասկած չկա։ Եվ այն ժամանակ քո կյանքը ամբողջովին փոխվում է։ Իմաստան մտնում։ Քո աղոթքները իրապես հորդում են։ Քո հոգևոր ընթացքը երջանիկ է, երանելի է, խաղաղ է, ուրախ ես, ինչ էլ որ անում ես, Տիրոջ օրհնությունն ես զգում, Աստծո ներկայությունն է, Սուրբ Հոգու ազդեցությունն ես զգում, ամեն ինչ լցված է Աստծո շնորհով, ինչը որտեղ մենք Հոգու անոթը մաքրում ենք, սրբում ենք, հստակեցնում ենք, պահում ենք արևի տակ, տեսնում ենք փայլում է մեր Հոգու անոթը, այնպես ենք զղջացել, ապաշխարել, ու անմիջապես Սուրբ Հոգու անուշահոտ յուղ գալիս լցվում մեր մեջ։ Դավիթ սաղմոսրկին ասում է Աստծո Սուրբ Հոգին փախչում է նենգությունից, հա, որտեղ որ կա նենգություն, աղտոտություն, կեղտոտություն, չի կարող Սուրբ Հոգին գալի բնակվել։ Եթե ամբողջովին զղջում ենք, ապաշխարում ենք, լցվում ենք, ու երանելությունը, երջանկությունը, խաղաղությունը, ինչ էլ որ մենք անում ենք, խաղաղությամբ ենք, ուրախությամբ ենք, երջանկությամբ ենք անում, որևէ բան մեզ համար անհետաքրքիր չի ստացվում, կամ պատահական չի ստացվում, կամ մեխանիկական չի ստացվում, ամեն ինչ իմաստավորված է։